օրեր առաջ դժբախտ դեպք է գրանցվել Վանաձորի ծննդատանը։ Մահացել են երյակ նորածիններ։ Վաղաժամ ծնված աղջիկներից յուրաքանչյուրը կշռել է 700 գրամ։ Սպիտակի տարածաշրջանի գյուղերից Վանաձորի ծննդատուն եկած 21-ամյա կինը ուշ է դիմել բուժօգնության և ունեցել է ծննդաբերական խնդիրներ։ Մենք դիագնոզել ենք 23-24 շաբաթական հղիություն, երյակ, ծննդաբերական գործունեության առաջին շրջան, եւ քանի որ բացումը դեռևս քիչ էր, փորձել ենք պահպանել հղիությունը նկատի ունելով ժամկետը։ Ընդ որում, ծննդաբերության առաջին շրջանում զարգացել են բարդություններ մանկաբարձական, իդեմս պորտալարի արտանկման և նորմալ տեղակայված ընկերքի վաղաժամ շերտազատման և արնահոսությամբ։ Նորածները ծնվել են 700 գրամ քաշով իգական սեռի կենդանածին, որից երկուսը վախի ծննդյան շրջանում մահացել են, մեկը մահացել է 1 օր 11 ժամ անց։ Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանը նշում է, որ հնարավոր էր փրկել երեխաներին, եթե ծննդատունը զինված լիներ ժամանակակից տեխնոլոգիաներով։ Այդպիսի սարքավորումներ մարզում չկան, իսկ հղի կնոջը նման իրավիճակում մայրաքաղաք տեղափոխելն ուղղակի անհնար էր։ Միջազգային ստանդարտների հաշվարկելով հնարավոր է պահպանել երեխաներին, եթե ունենանք համապատասխան պայմաններ, ապարատուրա, խնամք, որը Վանաձորում մենք չունենք, եւ մենք տրամադրված ենք հղին մշնորթել Երևան, սակայն պայմանների զենդելով մենք չկարողացանք, որտեղ ճանապարհին ծննդաբերության ժամանակ պրոբլեմներ կունենայինք։ Մենք չենք կարող տեղափոխել ծննդաբերական գործունեության մեջ և հնարավոր չէ տեղափոխել։ Վաղաժամ և հիվանդ նորածինների խնամքն ապահովող արտիսարքավորումների կարիք Վանաձորի ծննդատունն այսօր առավել քան երբևէ ունի, չհաշված շենքային անմխիթար պայմանները։ Իդեպ 2011-ին նախորդ տարվա համեմատությամբ Վանաձորի ծննդատանը ծնունդների թիվը 200-ով պակասել է, 20-ով նվազել են ծնունդները նաև անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Երկիրն այսօր, Լոռի։